Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում։ Նախարարի կողմից եղել են ձկնաբույծարաններին վերջի հանդիպման ժամանակ, որտեղ ունեցել Արարատի մարզպետարանում մարզպետի եւ մասի համայնքապետի ներկայությամբ տեղի ունեցել հանդիպում, որի ժամանակ նաեւ առաջարկվել են մի քանի այլ տարբերակներ դրա հետ կապված, որոնցից մեկը ենթադրենք փոքր ձկնաբույծարանին, ովքեր մինչեւ 30-40 լիտր վարկյան ջրի օգտագործում ունեն, իրաց նկատմամբ չկիրառել։ Եվ նաեւ այլ առաջարկներ, բայց ձկնաբույծները հրաժարվել են առաջարկից։ Այն բոլոր օրենսդրական փոփոխությունները, որոնք իրականացվել են, դա նույնպես ես կնշեմ որպես հաջողություն։